Առաջնորդ վելով ազգային ժողովի կանոնակարգ հրամանատարական օրենքի 8-րդ և 145-րդ հոդվածներով հ հաշվեքնիչ պալատի թեկնածուին առաջարկել ենք Գեղամ Հովեյանին։ Ներկայացնեմ պարոն Հովեյանի կենսագրությունը։ Պարոն Հովեյանը ծնվել է 1975 թվականի մարտի 1-ին Մարտունու շրջանի Վարդենիկ գյուղում։ Ամուսնացած է, ունի 3 զավակ։ Կրթությունը սովորել է 1993 թվականից 1998 թվականը Երևանի պետական ժողովրդական տնտեսության ինստիտուտ ֆինանսահաշվարկային ֆակուլտետի ֆինանսներ և վարկ բաժինը։ 2005-ից 2007 թվականներին Հայաստանի Հանրապետության պետական կառավարման ակադեմիայի հանրային կառավարման բաժնի բաժնում մագիստրոսի կոչում ունի։ Աշխատանքային գործառությունները 2001-ից 2005 թվականներին Հայաստանի Հանրապետության ֆինանսների և էկոնոմիկայի նախարարության ֆինանսական վերահսկողության գլխավոր վարչության առաջին կարգի վերստուգիչ վերահսկիչ։ 2005-ից 2006 թվականներին Հայաստանի Հանրապետության ֆինանսների և էկոնոմիկայի նախարարության ներքին աուդիտի գնահատման և ֆինանսական վերահսկողության վարչության գլխավոր վերահսկիչ վերստուգիչ։ 2006-ից 2008 թվականին Հայաստանի Հանրապետության ֆինանսների և էկոնոմիկայի նախարարության ներքին աուդիտի գնահատման և ֆինանսական վերահսկողության վարչության տեղական ինքնակառավարման մարմինների և ներքին աուդիտի գնահատման բաժնի պետ։ 2008-ից 2018 թվականներին Հայաստանի Հանրապետության վերահսկիչ պալատի երրորդ վարչության պետ։ 2018 թվականին Հայաստանի Հանրապետության հաշվեքնիչ պալատի երրորդ վարչության պետ։ Նշեմ, որ պարոն Հովեյանը արժանացել է պետական պարգևների և մրցանակների, 2007 թվականին տրվել է Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարի հրամանով Գարեգին Նշտարի մեդալ, 2009 թվականին պարգևատրվել է Հայաստանի Հանրապետության նախագահի շնորհակալագրով, 2012 թվականին շնորվել է Հայաստանի Հանրապետության քաղաքացիական ծառայության դասի խորհրդականի դասային աստիճան։ Հարկ եմ համարում նաև նշեմ, որ պարոն Հովեյանը 2018 թվականին մասնակցել է քաղաք Հոնոյում բարձրագույն աուդիտի մարմինների ասիական կազմակերպության համագումարին։ Սիրելի գործընկերներ, հակիրճ ներկայացրեցի պարոն Հովեյանին, կլսենք ձեր կողմից հարցեր։ Սիրով կպատասխանեմ։ Շնորհակալություն, պարոն Գրիգորյան, հարցեր պարոն Գրիգորյանին, եթե կան հարցեր չկան, ես խոսքը ուզում եմ փոխանցել պարոն Հովեյանին, կունենեք մինչև 10 րոպե ժամանակ ներկայացնելու ձեր հասելիքը, ձեր տեսլականը եւ այլն։ Համեցեք, պարոն Հովեյան։ Շնորհակալություն։ Հանձնաժողովի հարգելի նախագահություն, հարգելի պատգամավորներ, նախ եւ առաջ ցանկանում եմ շնորհակալություն հայտնել Միքայելի Խմբակցյանը իմ թեկնածուը հաշվեքնիչ պալատի անդամի թափուր պաշտոնում առաջադրելու համար։ Հարգելի պարոն Գրիգորյան, շնորհակալությունս եմ հայտնում նաև ձեզ իմ թեկնածուը հանգամանորեն այստեղ ներկայացնելու համար։ Ինչպես նշվեց, պետական ֆինանսների վերահսկողության ոլորտում աշխատում եմ արդեն 20 տարի, անցնելով մասնագիտական գործունեության աստիճաններով։ Այդ տարիների ընթացքում ինքս մասնակցել եմ և հիմնականում ղեկավարել եմ բազմաթիվ ստուգումներ, վերահսկողական միջոցառումներ և հիմա արդեն աշխատություններ։ Իմ աշխատանքային բազմամյա գործունեության արդյունքում առնչվել եմ տարբեր նախարարությունների, բազմաթիվ պետական գերատեսչությունների և պետական հիմնարկների հետ։ Սակայն պալատի երրորդ վարչությունը, որը ղեկավարվում է իմ կողմից, ուներ առանձնահատուկ մասնագիտացում, հատկապես համայնքների և համայնքների հիմնարկների նկատմամբ պաշտպանությունների մասով։ Այդ իմաստով առանձնապես կարևորում եմ նաև համայնքների հաշվեքնության ոլորտում կուտակած գիտելիքները ու հմտությունները։ Ինչու եմ սա հատկապես շեշտում։ Ինչպես գիտեք, հաշվեքնիչ պալատի մանդատը հավասարապես բաղկացած է և պետական հատվածից, և համայնքային հատվածից։ Սակայն, եթե ուշադրություն դարձնենք փաստացի ցուցանիշներին, ապա նկատելի է դառնում, որ ներկայումս հաշվեքնիչ պալատը ավելի մեծ ուշադրություն է դարձնում պետական բյուջեի և պետական սեփականության հաշվեքնությանը։ Իհարկե, այն ունի իր օբյեկտիվ պատճառները, քանի որ իմ կարծիքով պալատի ռեսուրսները այդ իմաստով սահմանափակ են, սակայն գաղտնիք չէ, որ քիչ չէ նաև համայնքային նշանակության խնդիրները։
որոնք ի դեպ պետք է համապարփակ կերպով նորովի ուսումնասիրել օգտագործելով աշխատանքի հարուստ գործիքակազմը։ Փորձը ցույց է տալիս, որ եթե համեմատենք ֆինանսների կառավարման դրանց նկատմամբ զգողության ինչպես նաև ժամանակակից թվային տեխնոլոգիաների եւ մեթոդների կիրառումը տարբեր մարմիններում ապակ տեսնեմ բավականին տարբեր պատկեր։ Այսպես, եթե նախարարություններն եւ մի շարք գերատեսչություններ ֆինանսների կառավարումը իրականացում են ժամանակակից եղանակներով, ապա նույնը հաճախ չենք ասի համայնքների եւ համայնքային կազմակերպությունների մասին։ Սա ունի ինչպես օբյեկտիվ, այնպես էլ սուբյեկտիվ պատճառներ։ Օբյեկտիվ, քանի որ բնական է, եթե բարեփոխումը հաճախ չի լինում բոլոր տեղերում իրականացնել հավասար տեմպերով, եւ սուբյեկտիվ, քանի որ նորարարությունը առաջացնում է աշխատակիցների մոտ բնական դժվարություններ։ Որպես բազմաթիվ անգամ համայնքների կազմակերպությունը ուսումնասիրած մասնագետ, այդ խնդիրը կարևորվում է հատկապես այս փուլում։ Խոշորացված համայնքների ձևավորումը կենտրոնական իշխանության կողմից բազմաթիվ պատվիրած լիազորությունները, սուբվենցիոն ծրագրերով հսկայածավալ աշխատանքների իրականացումը մարզերում պահանջում է նոր տեսակի աշխատանքության իրականացում, ինչը թույլ կտա թե ազգային ժողովին, թե կառավարությանը գնահատել ֆինանսական հատկացումների նպատակային օգտագործումը, համայնքների կողմից գույքարկի և հողի արկի հավաքագրման աշխատանքային կազմակերպման ընթացքը և թերությունները, համայնքային սեփականության տնօրինման արդյունավետությունը և այլն։ Համայնքային ծախսերից բացի համայնքում առկային նաև համայնքային սեփականության ճիշտ և արդյունավետ կառավարման խնդիրները։ Ին վերահսկողության ժամանակ ներկայացել են բազմաթիվ անարդյունավետ կառավարման օրինակներ։ Հաշվեքնիչ պալատը ունի նաև մեկ այլ շատ կարևոր գործառույթ։ Բացի իր ծրագրի համաձայն իրականացվող հաշվեքնությունը ազգային ժողովը ներկայացնել է։ Ճիշտ է, հաշվեքնության արդյունքները տեղադրվում են հաշվեքնիչ պալատի ինտերնետային կայքում, բայց շատ եմ կարևորում ազգային ժողովի հանձնաժողովներում և ենթահանձնաժողովներում հաշվեքնության արդյունքների քննարկումը, կարծում եմ, որ դա շատ լավ պրակտիկա է և հնարավորություն է տալիս հաշվեքնության արդյունքները հանձայնացնել։ Այսինքն, նպատակն է բարձրացնել հաշվեքնության օբյեկտների պատասխանատվությունը հանրության առջև, և ինչու՞ չէ, և դա դառնում է ուղեցույց նաև մյուս համայնքների համար և կունենա կանխարգելիչ գործողություն հետագա խախտումներից խուսափելու համար։ Ենթադրելով հնարավոր արցադրումը, թե ինչ են պատրաստում նախաձեռնել ազգային ժողովի կողմից իմ թեկնածությանը հավանության տալուց հետո, արդեն որպես հաշվեքնիչ պալատի անդամ պետք է նշեմ, որ առաջարկել եմ ավելի շատ ռեսուրս տրամադրել համայնքների հաշվեքնության համար։ Հարգելի գործընկերներ, դուք գիտեք, որ պալատը վերջերս հաստատել է իր զարգացման ռազմավարական ծրագիրը, որտեղ շահեկանորեն երևում են կառույցի տեսլականը, նրա զարգացման հեռանկարները և այն նոր արժեքները, որոնցով պալատը պետք է առաջնորդի այլևս։ Այդ իմաստով հաշվեքնիչ պալատի անդամի թափուր պաշտոնում ընտրվելու դեպքում, ստանալով ազգային ժողովի մանդատը, հայտնում եմ իմ պատրաստակամությունը որպես կոլեգալ մարմնի անդամ նպաստելու և աջակցելու այդ ծրագրերի իրագործմանը։ Այդ առումով մասնակցությունը հիմնականում տեսնում եմ որակական նոր պահանջներին համապատասխան առանձին հաշվեքնություններ համակարգելու գործընթացում, ինչպես նաև մյուս հաշվեքնությունների վերաբերյալ իմ մասնագիտական դատողությունները ներկայացնելու մեջ։ Հաշվեքնությունների որակի բարձրացումը բխում է բոլորի շահերից, այն նախ և առաջ հանրային պահանջ է։ Իմ կարծիքով այս ուղղությամբ կան բարելավման հնարավորություններ, դրանք վերաբերում են և օրենսդրական փոփոխություններին և ներքին ընթացակարգերին։ Վերջերս գնահատվել էր հաշվեքնիչ պալատի մասին օրենքի համապատասխանությունը ինտոսային ստանդարտներին, առանձնացվել են այն չակերտներում ասած բացերը, որոնք ըստ միջազգային փորձագետների նվազեցնում են հաշվեքնիչ պալատի արդյունավետությունը ազդեցությունը։ Սակայն այս պահին կանադառնա մեկ այլ խնդրի, որն իմ կարծիքով առաջին հայացքից թեև բավականին հավակնոտ է, սակայն այն գործնականում հնարավոր է կյանքի կոչել և ավելին, դրա արդյունքներում հետևանքները իրենց երկար սպասել չեն տա։ Հարգելի պատգամավորներ, հստակեցնեմ ասածս, տեսեք, աշխարհում գոյություն է հաշվեքնության երկու ռեժիմ, նախնական հաշվեքնություն և հաշվեքնություն փաստերի հիման վրա։ Հայաստանում գործել և շարունակում է գործել միայն հաշվեքնություն փաստերի հիման վրա ռեժիմը։ Ահա այստեղ է, որ իմ կարծիքով մենք կարող ենք օրենսդրության ներդնել նաև նախնական հաշվեքնության ռեժիմը։ Սակայն այն միջնաժամկետ հորիզոնում պատկերացնելու պետք է լինի միայն համայնքների հատվածում։
Նախ ասեմ, որ վաղուց ապացուցված է, որ նախնական հաշվեքնության ռեժիմը ունիկալ գործիք է հաշվեքնությունն ավելի կանխարգելիչ դարձնելու առումով։ Սակայն մյուս կողմից գաղտնիք չէ, որ նման դեպքում առելի իսկական ռեսուրսներ են պետք, ինչի մասին հիմա խոսել եմ, միգուցե ժամանակավրեպ է, հատկապես նկատի ունենալով պետական բյուջեի և պետական սեփականության հսկայածավալ նշանակությունը։ Հետևաբար իմ մոտեցումը այս փուլում փորձել այս գործիքը կիրառել միայն համայնքների հատվածում։ Արգելի պատգամավորներ, այս գաղափարը ինձ մոտ ծագել է համայնքային հաշվեքնությունների արդյունքում, որովհետև նկատել եմ, որ արձանագրված բազմաթիվ խնդիրներ ածանցվում են հենց բյուջետային պլանավորման փուլից և ուրեմն ինչու չփորձել կանխարգել այլ խախտումները հենց վաղ ժամանակահատվածում։ Կամ ինչու ի սկզբանե չուսումնասիրել համայնքային սեփականության հետ կապված գործարքների նախապատրաստական փուլը, որպեսզի հետո չբախվենք արդեն իհայտ եկած խնդիրներին և դրանց հետևանքներին։ Ել չեմ ասում, որ հաճախ հնարավոր չի լինում ամբողջովին վերացնել համայնքներին պատճառած վնասները։ Իհարկե ինքս գիտակցում եմ այս ուղղաբարդությունը և յուրահատկությունը, գիտակցում եմ, որ անհրաժեշտ է լինելու հստակ հայտանշել այն բոլոր չափորոշիչները, որոնք պետք է լինեն համայնքների նախնական հաշվեքնության հիմքում։ Այս առումով տեղին է անցկացնել զուգահեռականներ թիմ ոլորտում պետական քաղաքականության հետ, հատկապես համայնքների խոշորացման առումով։ Արգելի պատգամավորներ, եթե փորձեմ ամփոփել ասածս, ապա խոսքը գնում է նվազագույն ռեսուրսներով առավելագույն արդյունքի մասին հասնելու համար, որը վերաբերում է համայնքների հաշվեքնության ոլորտին։ Ինչպես նշեցի, այս հարցում վստահ եմ, որ օրենքներում փոփոխություններ և լրացումներ կատարելու կարիք է լինելու, և ես պատրաստ եմ իմ ներդրումը բերել օրինագծերի պատրաստման հարցում նույնպես։ Անշուշտ այս նախաձեռնությունը հնարավոր չի լինի, եթե մենք չօգտագործենք տեղեկատվական տեխնոլոգիաները, ծրագրային ապահովումները, որոնք նախնական հաշվեքնությունը կդարձնեն էֆեկտիվ և թիրախային։ Որպես հաշվեքնիչ պալատի անդամ ընտրվելուց հետո շարունակելու եմ իմ բազմամյա աշխատանքային փորձը, կուտակած մասնագիտական գիտելիքները և ավանդը ներդնել հաշվեքնիչ պալատի շարունակական բարեփոխմանը և մարմնի գործունեության հետագա կատարելագործման համար, ինչը թույլ կտա թե ազգային ժողովին, թե հանրությանը վստահ լինել, որ մեր քաղաքացիների կողմից ձևավորող պետական բյուջեն հաշվեքնության է ենթարկում ժամանակակից մեթոդներով և ապահովում է թափանցիկություն այն անհրաժեշտ մակարդակը, որը մեզանից ակնկալում են մեր քաղաքացիները։ Եվ վերջապես, ստուգումից, վերահսկողությունից և հաշվեքնությունից բացի, կարելի է մասնագիտական բոլոր առումներով օգնել համայնքներին, չէ՞ որ ի վերջո համայնքները մեր պետության հիմքն են։ Հաշվեքնիչ պալատը չափազանց կարևոր սահմանադրական մարմին է և շատ կարևոր ինստիտուտ, որի անկախությունը և հանրային վստահությունը որպես առանձին ինստիտուտի չափազանց կարևոր է։ Այ ինչ կարծիք ունեք, բավականին մեծ անցած ճանապարհ ունեք և մասնագիտական և նաև երկար տարիների փորձ հաշվեքնիչ պալատում։ Հանրային վստահությունը այդ ինստիտուտի նկատմամբ ինչպես եք գնահատում և ինչ պետք է արվի այդ հանրային վստահությունը մեծացնելու ուղղությամբ, ձեր պատկերացումները։ Շնորհակալ եմ հարցի համար, պարոն Խաչատրյան, տեսեք, հանրային վստահությունը մեծացնելու համար պետք է ավելի շատ մեր հաշվեքնության արդյունքները հանրայնացնել։ Այդ առումով ես մտածում եմ, որ ազգային ժողովը պետք է մեզ օգնի, որովհետև ճիշտ է, մենք մեր հաշվեքնությունը ավարտելուց հետո ուղարկում ենք կառավարություն ազգային ժողով և տեղադրում ենք մեր ինտերնետային կայքում, բայց եթե հանրայնությունը փորձենք էլ ավելի վստահությունը հանրային վստահություն ունենալ, պետք է դուք օգնեք նաև, որովհետև մեր հաշվեքնության արդյունքները ինչքան որ հանրայնացնում ենք, այնքան ավելի շատ հաշվեքննող օբյեկտի պատասխանատվությունը մեծանում է և նաև դա դառնում է ուղեցույց մյուս հիմնար ձեռնարկությունների համար այն խախտումները, այն գործողությունները կանխարգելիչ դարձնելու։ Այդ առումով կարծում եմ մեր հաշվեքնության արդյունքները հաճախակի պետք է քննարկենք ազգային ժողովի հանձնաժողովներում, ենթահանձնաժողովներում, ինչքան շատ հանրայնացնում ենք, կարծում եմ, որ հանրային վստահությունը կմեծանա։ Պարոն Հովյան, համագործակցությունը ազգային ժողովի և հաշվեքնիչ պալատի չափազանց կարևոր է, դուք ճիշտ եք ասում, և այդ գործընկերությունը իրոք շատ բան կանելու այդ ուղղությամբ, բայց
Արդյոք համարում եք, որ միայն հանձնաժողովներում ավելի շատ քննարկելը բավարար կլինի, այսինքն դուք կարծում եք, որ այստեղ ավելի շատ լուսաբանման, հրապարակայնության խնդիր է, հենց հաշվեքնիչ պալատը ինչ պետք է անի այդ ուղղությամբ, այսինքն ինչ կա անելու, որ մինչ այսօր ոչ բավարար չափով է արվում, միգուցե ինստիտուցիոնալ ինչ-որ կարողությունների զարգացման հարց կա, միգուցե արդյունավետության աշխատանքի ավելացման և դա հանրությանը հասցնելու հարց կա, այսինքն դուք ինքներդ ո՞նց եք գնահատում այսօր հանրային վստահության աստիճանը և հաշվեքնիչ պալատի անելիքների մասին ավելի շատ խոսենք այս մասով։ Գիտեք, եթե անկեղծ լինենք, օրինակ 2020 թվականին հաշվի առնելով, որ երկիրում լոկդաունի մեջ էր կորոնավիրուսի հետ կապված, պատերազմի հետ կապված, բնականաբար մի փոքր ավելի, ճիշտ է, մենք կատարում ենք մեր աշխատանքը, աշխատանքը վերջացնելուց հետո տեղադրում ենք մեր ինտերնետային կայքում, ազգային ժողով ենք ուղարկում, կառավարություն ենք ուղարկում, բայց իմ կարծիքով ես մտածում եմ, պետք է ավելի շատ հանրայնացնել հաշվեքնության արդյունքները և կարծում եմ, որ դա ավելի մեծ օգուտ կտա մեր աշխատանքին։